Լավ, աղջիկներ ջան, դե սկսենք երեխեք ջան մեր Skype հանդիպումը, ուրեմն այսօր մենք հանդիպելու ենք Լուսինե Բադալյանի հետ, մեր Մարայի առաջվա թիմի Լուսինեի հետ, ուրեմն մեր Լուսոյի հետ, որովհետև հիմա արդեն ինքը իմ թիմում է գտնվում, վերադասավորումից հետո, ճիշտ է, հիմա ինքը լիդեր չի, ավագ խորհրդատու է, բայց ես ուզում եմ դուք իմանաք երեխեք ջան, որ մարդը ինչ-որ պատճառներից ելնելով, եթե նույնիսկ իր ստատուսը կորցնում է, ինքը չի կոտրվում, ինքը հակառակ ավելի համառորեն պայքարում է իր նպատակների համար, որ ավելի առաջ գնա, ավելի մեծ ստատուսներ հաղթահարի ու իր հաջողությունը իր առջևում է, կախված է իրանից։ Իսկ Լուսոն այն մարդկանցից է, որ ինքը պայքարող տեսակ է, ինքը համարձակ է, ինքը միշտ իր հաջողության համար պայքարող է երեխեք ջան։ Եկեք մենք լսենք Լուսոյին, մենք տեսնենք մեր Լուսինեն ոնց է սկսել բիզնեսը, ինչ ձև է իր մոտ ուրեմն ձևավորվել այս բիզնես գաղափարը, ոնց է ինքը սկսել ու համագործակցել Faberlic ընկերության on-line բիզնես պրոյեկտի հետ երեխեք ջան։ Լույս ջան, դե քեզ սպասում ենք արևս։ Բարի երեկո նորից բոլորին, շատ շատերը ինձ արդեն ճանաչում են, իսկ ով չի ճանաչում, ես Լուսինե Բադալյանն եմ, մայրիկ 4 բալիկների մայրիկ եմ, բիզնեսը սկսել եմ ես անցած տարվա նոյեմբեր ամսից, որ ինձ հրավիրել է Մարի Սարգսյանը, ինձ գրավել է բիզնես երեխեք, ինձ գրավեց նրանով, որ անսահման եկամուտներ կարամ վաստակեմ իմ ուզած ձևով, այսինքն երբ որ Մարի Սարգսյանը ինձի բացատրեց, թե ինչ հնարավորություններ ունի ֆիրման ու ինչ առավելություններ է տալիս մեզ, ես սկսեցի բիզնեսը քանդել, այսինքն ասած, քայքայել, ինֆորմացիա հավաքել ու երբ որ ինֆորմացիա հավաքեցի ու հասկացա ինչ է вообще իրանից ներկայացնում on-line բիզնես պրոյեկտը ու որ մենք ունենք այն մեծ առավելությունները, որ ոչ մի դրսի տնորեն կամ ոչ մի դրսի խանութ մեզ չի տալիս, բայց ֆիրման մեզ տալիս է այդ ամենը ու ասում է դու մենակ վերցրա ու աշխատացրա ու աշխատացնելն էլ զրոյից ու այդքանի դեմ ես կարող եմ հələ մի հատ էլ եկամուտ վաստակեմ ինչքան ես եմ ուզում, եղեք ես երևի երրորդ զանգից Մարին ասեց, որ դու պատրաստ ես, դու լիդեր ես ասում, ում ես սպասում, աշխատի ու ես սկսեցի աշխատելը, ճիշտ ասած շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում հենց ինձ այս բիզնես հրավիրելու համար, քանի ես խորանում եմ, ես հասկանում եմ, որ սա այն բիզնեսն է 21-րդ դարի, որ մարդիկ, եթե մենք կարողանում ենք տունը նստած, լույս մուծենք, գազ մուծենք, ինչ-որ բան պատվերանենք տուն, չէ, ասենք օրինակ լինում է պահ մենք պիցցա ենք տուն պատվերանում կամ ինչ-որ մի ուրիշ բան թխվածք ենք տուն պատվերանում, ու ես հասկացա, որ ինչի համար մենք չենք կարող ապրանքաշրջանառությունը ստեղծենք ինտերնետի միջոցով, ուրեմն մարդիկ սա արդեն արել են, ու շատ շնորհակալ եմ թիմակիցների համար էլ երեխեք ջան, որ ես այսօր ստեղ եմ գտնվում, նոնջան քեզանից էլ եմ շնորհակալ, որ ինձ չմերժեցիր, քո թիմ վերցրեցիր, ճիշտ է երեխեք ջան, մի փոքր ասեմ, սենց ստացվեց, որ գիտեք երեխեք բիզնեսը, յուրաքանչյուր բիզնեսի մեջ մարդ ընկնում է, բարձրանում է, վերցնենք դրսի ավանդական բիզնեսը, մարդիկ եկա փողեր են դնում, տակ են տալի, բայց նորից են սկսում, ու սկսեցի բռնեցի, որ ես դե ոչ մի բան չեմ կորցրել, ես հակառակը իմ ստատուսը կորցնելով, ես ձեռք եմ բերել օպտ, որով ես հիմա կարող եմ էլ ավելի շուտ առաջ գնամ ու ինչի համար պետք է ես հիասթափվեմ, հետո ինչ, ես ընկա, ես նորից կբարձրանամ, այսինքն ես ոտքի եմ կանգնել, այսպես ասած ու առաջ եմ եթում, հա, ու առաջ եմ գնում,
ինչ որ բաներ չի ստացվում, հա խորհրդատուներ ունենք։ Ու ես միշտ ասել եմ, որ թիմային աշխատանքը, ինձ շատ է դուր եկել թիմային աշխատանքը, որ ունենք օգնող թիմում, որ ունենք մեզանից բարձր, արդեն հստակ օպիտ ունեցող տնօրեններ, խորհրդատուներ, այո, նոնջան, ինձ մեկ-մեկ ուղի, ես հայերենը մեկ-մեկ մոռանում եմ։ Ոչինչ, կարևոր չի, Լուզյան, խորհրդատուներ, երեխեք, որ մեզ կարողանում են բարձրացնել։ Շատ ժամանակ ինձ որ Մարին միշտ ասում է, գիտես որ դու արդեն նորեկ ունենաս ու քո նորեկը ստատուս բացի, դու ընենց ես ուրախանալու, դու պետքա ուրախանաս իր ստատուսի համար։ Ես չէի հասկանում իմաստը, ասում եմ, ես հո չեմ բացել ստատուսը, որ ուրախանամ, նորեկս է բացել։ Հետո որ եղեք իմ նորեկը բացեց ստատուս, ու ես զանգեցի Մարին, ես ընենց էի պատմում իմ նորեկի ստատուսի մասին, Մարին ասում է, տես ոնց ես ուրախանում։ Այսինքն ես հասկացել եմ, որ իմ աշխատանքը անցել է, այսինքն ինձ դուպլիկացիա է արել իմ նորեկը ու ինքը բարձանում է։ Ուրեմն էդ էլ է ինձ շատ շահագրգռել, որ ես ինչ որ բանով կարող եմ լինել մարդուն օգտակար։ Չէ, քանի որ մեր բիզնեսը հենց դուպլիկացիայի բիզնես է, մեկը մեկին օգնելու բիզնես է, մեր բիզնեսում չպետք է ամաչենք, քաշվենք, մենք արդեն ինչ ենք անում, ես իմ արժեք դրել եմ նպատակ, ես իմ արժեք դրել եմ նպատակ, որ ես իմ նպատակին հասնեմ, ու առաջի բանը, ինչ որ ես արել եմ, դա վերցրել եմ իմ նաստավնիկիս խորհուրդով վերցրել եմ տետր, հենց առաջի էջում գրել եմ իմ նպատակը, ու ես ամեն օր կարդում եմ իմ նպատակը, աղջիկներ ջան, ասենք աղջիկները բոլոր գրում են իրանց պլանները, ես տետրս որ բացում եմ, ես կարդում եմ իմ նպատակը, ու ես դրանով շահագրգռվում եմ, որ ինչ որ մեկը, եթե կարողացել է հասնել իրան նպատակին ինտերնետի միջոցով, ես ինչի չեմ կարող հասնել։ Դառնում ես ավելի պատասխանատու քո գործի հանդեպ, քո դրած նպատակի հանդեպ։ Այո, ու գիտեք երեխեք ջան, ես նպատակը սկզբից դրեցի մի քիչ փոքր նպատակ, իմ ցանկությունն էր այսենց ունենալ, например, գումար։ Ես տենց մտածեցի, հա, լավ աշխատանք ա, տուն երեխեքի կողքին, բայց զատո փող կաշխատեմ, դրսերում չեմ աշխատի։ Հետո երբ որ հասկացա բիզնեսի իմաստը, ես դրեցի նպատակ, ես պետքա լինեմ Մոսկվայի բեմում ու ես պետքա մասնակցեմ Մոսկվայի ֆորումին։ Ահա, իմ նպատակից արդեն առաջ քայլելով, երբ որ արդեն հասա լիդերին, իմ նպատակը եղավ, ես ուզում եմ ունենալ պրավա, ունենալ շատ լավ մաշին, ուզում եմ շկարնի տուն, ահա, նպատակը շատանում է։ Դրա համար ինչ պետք է անեմ, պետք է ավելի շատ աշխատեմ, ճիշտ է նոնջան։ Դրա համար երբ որ ուսս կորցրեցի, ես ասեցի չհասկացա, ես պետք է այդ ամեն ինչին հասնեմ ու գնացի առաջ։ Երեխեք ջան, ոնց եմ սկսել իմ բիզնեսը։ Ես այսպես սկսել եմ, սովորելով եմ սկսել, շատ հարցեր տալով եմ սկսել։ Իմ նաստավնիկին օրը 10 անգամ զանգել եմ, գիշերվա 11-ին էլ էի զանգում, 12-ին էի զանգում, առավոտ շուտ էի զանգում, իմ նաստավնիկը քնած ես զանգում եմ, ես հարցեր էի ունենում։ Էդի նշանակում է, որ ես այնքան շահագրգռված եմ եղել, իմ նաստավնիկը հասկացել է, որ ես ուզում եմ աշխատեմ ու ես աշխատելու եմ։ Ու ինձ մի օր ասեց, այս լուսոին որ փետով տփեն, այս բիզնեսից դուրս չի գա, ասեցի հաստատ։ Ինձ փետով էր տփեն, ես ուտեից չեմ գնա։ Ուրեմն երեխեք ջան, այսինքն իմ բիզնեսը ես սկսել եմ։ Ինչ եմ սկսել անել իմ բիզնեսի համար։ Եմ սկսել։ Ինչ նոնջան։ Ինչ ես ներդրել քո բիզնեսի մեջ, չէ՞ որ մենք այստեղ գումար չենք ներդնում, չէ՞։ Մենք անընդհատ ասում ենք, մենք առանց ֆինանսական ներդրումների բիզնես ենք սկսում։ Ուրեմն ի՞նչ է հարկավոր մեր բիզնեսի համար։ Ինչ ես դու ընդհանրապես ներդրել քո բիզնեսի մեջ։
Իմ բիզնեսի մեջ ես ներ եմ դրել ու ներ եմ դնում, այսինքն ֆունդամենտը իմ բիզնեսի հաստատելու համար, այսպես ասած, ես ներ եմ դնում իմ ժամանակը։ Ես սովորել իմ օրը ես սովորել եմ արդեն բաժանել այն ժամերին, վայրկյաններին, ես ինչ եմ արել։ Այո, իմ օրվա մեջից հանել եմ հեռուստացույց նայելը, իմ օրվա մեջից ես հանել եմ ընկերուհիներին զանգելը, ժամերով խոսալը, իմ օրվա մեջից ես հանել եմ անկարևոր գործողությունները, այսինքն իմ նաստավնիկը խորհուրդ է տվել վերցնել տետր, գրել, թուղթ, կարևոր գործեր, անկարևոր գործեր, իրարից առանձնացրել եմ կարևորը ու անկարևորը, գրել եմ պլան, դրել եմ իմ կարևոր գործերը առաջի տեղում, անկարևորները դրել եմ երկրորդական տեղում, այսինքն եթե իմ կարևոր գործողությունները ես հասցրել եմ անել շուտ, ես իմ անկարող գործերից ինչ-որ բանից, ասենք, օգտվել եմ, նենց չի, որ ինձ լրիվ կտրել եմ աշխարհից, էլի, ու ես սկսել եմ այսպես աշխատել, երեխեք ջան, ես սկսել եմ աշխատել, եթե սուտ չխոսամ, օրը 8 ժամ, ես օրը 24 ժամ եմ դաժե աշխատել, քանի որ Մարին ասում է, այս բանը այլ եմ, ասում է, ես գիտեմ, այն բանը ասում է, որտեղից գիտի, քանի որ մեր նաստավնիկները, մենք ինքներս նաստավնիկներ լինելով, մեր նորեկներին հետևում ենք, երեխեք ջան, չկա նենց նորեկ, եթե ինքը աշխատի, իրա նաստավնիկը չնկատի, ու ինչը կարամ նորեկին խորհուրդ տամ, Նոն ջան, ես օրինակ նորեկին խորհուրդ կտամ, ինչը, որ ինքը չմտածի, որ ինքը երկրորդ տեղում է։ Ես միշտ մտածել եմ, որ ես չեմ մտածել, որ Մարիի թիմում կարող է ինչ-որ էլի մարդիկ առաջի տեղում են։ Ես միշտ ասեմ, ես իրա թիմում առաջի տեղում եմ իմ նաստավնիկի։ Ես զանգում եմ իմ նաստավնիկի համար, ես առաջի տեղում եմ։ Այսինքն իմ մտքերը եղել են միշտ, որ ես ամեն տեղ առաջի տեղում եմ։ Ուրեմն ինչ պետք է անեմ, պետք է ապացուցեմ, որ ես Մարիի թիմում առաջի տեղում եմ, ու դրա հետևից ես գնացել եմ։ Հիմա օրինակ ես հիմա ասում եմ Նոնայի թիմում ես պետք է լինեմ առաջի տեղը։ Եթե մեր բիզնեսը թույլ է տալիս խոսալ, ինչի համար պետք է չխոսանք, չէ՞ Նոն ջան։ Եթե մեր բիզնեսը թույլ է տալիս սովորեցնել, ինչու չսովորեցնել, եթե ունենք այդ գիտելիքը։ Ու այսինքն երեխեք ջան, ես գնում եմ առաջ։ Այսինքն նաստավնիկի համար երեխեք ջան, կարևոր չի, որ ստատուսում է այդ մարդը գտնվում։ Կարևորը իր պատրաստակամությունն է, իր ցանկությունն է, թե այդ մարդը ինչքանով է ինքը կողմնորոշվել, ինչ դիրքորոշում է ունեցել այս բիզնեսի մեջ։ Տեսեք, Լուսինեն հենց առաջին իսկ քայլից ինքը արդեն իր կողմնորոշումը ունեցել է ու արագ սկսել է աշխատել, սովորել, ուսումնասիրել բիզնեսը խորությամբ, հասկացել է 3 օրում հասկացել է այս բիզնեսը։ Ու ինքը հիմա ասենք ավագ խորհրդատու լինելով, ինքը կարողանում է Skype հանդիպում անցկացնի, ես վստահորեն ասել եմ, ես գիտեմ, որ Լուսոն կանցնի, այդ փուլը դա էլ կհաղթահարի, լիդերների հետ աշխատանքներ կհաղթահարի ու դեպի տնօրենի ստատուս։ Ուրեմն, այո, ես էդի ուզում էի հարցնել, ուրեմն ասեմ երեխեք ջան, որ կուզենայի, որ Լուսոն մի հատ իր ծանրաբեռնվածությունը ներկայացներ, շատ կանայք, շատ մայրիկներ ասում են, որ իրանք, չէ, երեխաներ ունեմ, իմ երեխաները, գիտեք, մի օր ինձ ռեկրուտինգի ժամանակ մեկը ասեց, բայց դուք գիտեք, ես բալիկ եմ ունեցել, ես դժվար թե կարողանամ աշխատեմ, չգիտեմ, ես դժվար թե կարողանամ աշխատեմ։ Ես ասեցի, դուք գիտեք, որ մենք բոլորս ունենք բալիկներ, եւ ոչ թե մի հատ, այլ մի քանի հատ ունեցողներ կան, բազմազավակ մայրիկներ կան, որոնք նաեւ ոչ միայն ունեն բալիկներ, մայրիկ են, այլ նաեւ աշխատում են դրսում ոչ թե մեկ տեղ, այլ 2 տեղ։ Իսկ ես հիմա կուզենամ, որ Լուսոն մի հատ խոսա իր աշխատանքից, զբաղվածությունից, թե ինքը որ ժամից որ ժամը ինչքան զբաղված է լինում դրսի աշխատանքով եւ բացի դա ինքը ամեն ինչը պատասխանատու ձևով հասցնում է ամեն ինչ, նույնիսկ ռեկրուտինգը ինքը աշխատանքի տեղից անում է։ Հիմա Լույս ջան, մի հատ ներկայացրու քո աշխատանքը, որ մարդիկ իմանան դու ինչ զբաղվածություն ես ունեցել եւ ոնց ես համատեղել։ Իմ աշխատանքը, երեխեք ջան, այսպես ասեմ, ես
դե ռուսերեն ստանիցա է կոչվում, դե հայերեն սենց պարզ ասած գյուղում եմ ապրում, հա, մեր մեծ հողամասուն ենք, ասենք մենք ապրանքներ ունենք, նենց չէ՞ էլի, որ ուղակի տունը նստած ես եղունգները սարքում եմ, թարթիչները սկսում եմ, նստում եմ, ոչ մի բան չեմ անում։ Չէ, երեխեք ջան, արդեն այն մայրիկը, այն կինը, որը ունի դաժե մեկը չէ, 2 բալիկ, ինքը կհասկանա ինչ է նշանակում ունենալ 4 բալիկ, քանի որ 2 վերջի բալիկները իրար հետևից են, շատ չար է, ու ասեմ, դրսում ես աշխատում եմ 2 աշխատանքի տեղում, ճիշտ է, երկրորդ աշխատանքս իմ ցանկությունով է, ես պահալինում չեմ գնում իմ աշխատանքին, որովհետև ես կարևոր եմ համարում իմ բիզնեսը, բայց առաջի աշխատանքս, որ իմ ստաբիլ աշխատանքը, ես առավոտվա 7-ից նկատած կլինեք, որ միշտ իմ բարի լույսը 7-ին է լինում, թիմում, ամենաշուտը լույսը կարտնանում բարևում։ Այո, ու մինչև իրիկվա ժամը 8 երեխեք ջան, ես խանութում եմ աշխատում, ապրանքները դասավորելու հսկիչի դերում եմ, այսենց ասած, ու ասենք նենց է, որ մեզ չի կարելի զալում նստած, օրինակ ինձ չի կարելի զալում նստած, որովհետև ես պետքա պարյադը կնայեմ, հետևեմ, որպեսի գողություն չլինի, ապրանքները դասավորեմ եւ սենց լիքը բաներ։ Ու գիտեք, հիմա մեր հետ միացած են, հա, մեր գործընկերուհիները Ռուսաստանի, Մոսկվայի, կոնկրետ ասած, իրան գիտեն Պիտյորկում աշխատելը ինչքան դժվարություններ է տալիս, քանի որ իրանք հենց այդ ֆիրմայում են աշխատում, այսենց ասած, այդ մարդկանց հետ են համագործակցում։ Երեխեք ջան, դրա համար կամերաներով, նշի որ կամերաներով չես կարող նստել, այո, հեռախոսները չի թույլատրվում, զրույցները չի թույլատրվում, ու ասեմ երեխեք ջան, եթե դու լիշնի անգամ դաժե գնում ես պատսոպկեն կամ գնում ես կուխնյան, 5 րոպե, 10 րոպե նստեց հետո միշտ հարց առաջա, բայց դու ստե ինչ ես անում, ոնց որ երկար նստեցիր, բա չես ուզում ես մի գործն էլ անես, բա չես ուզում մի հատ հաշվես, բա ես մի բանն էլ տար, ես մի բանն էլ բեր, ու ինչ եմ ես, այո, ու ինչ եմ ուզում ասել, ու ես ինչքան այսպես ծանրաբեռնված աշխատում եմ, ասենք տնօրենի ձեռքի տակ, ես ավելի եմ գնահատում իմ բիզնեսը, իմ աշխատանքը, քանի որ ստեղ ոչ մեկ քեզ չի ասում, ինչի նստիր, ինչի ես կոֆե խմում, օրը քանի անգամ կարաս կոֆե խմես, այ մարդ կաղա գլուխս ցավմա 3 անգամ եմ ուզում կոֆե խմեմ, սկզբի ժամանակներում շատ էի նեղվում, հետո ընտելացա, աղջիկների հետ մի քիչ շփվեցի, բան ասենք տեղեր կա, որ մի քիչ իրանք աշկերը փակում администрация. Как он выезжает с ментов. Միկրոֆոնները փակեք խնդրում եմ։ Աննան նոր միացավ, միգուցե Աննան բացել։ Ահա, լավ Լուս ջան, մենք արդեն հասկացանք, թե ինչքան ծանր է այսպես երեխեք ջան։ Դրսի աշխատանքը ծանրաբեռնված, որքան դժվար է բարձու աշխատանք անելը ֆիքսված ժամերով, ֆիքսված աշխատավարձով, ղեկավարով, մի խոսքով ամեն ինչով, որ նույնիսկ դու մի բաժակ ջուրն էլ, եթե մի անգամ ավել գնաս խմես, հաստատ իմացեք, որ ձեր վրա խոսակցություն է գալու, թե ինչի ես քո տարածքը լքում եւ հայտնվում ես ուրիշ տարածքում, խոհանոցում կամ մեկ այլ տարածքում։ Մենք արդեն գիտենք այդ վարձու աշխատանքները, մենք ինքներս էլ աշխատել ենք վարձու աշխատանք եւ գնահատելով դա, արել ենք համատեղելով, չնայած ասեմ նրան, որ տեսեք, մենք այնպեսի տեղ ենք աշխատել ես ու Մարին, որ մենք երկուսս էլ եղել ենք համարյա ղեկավար պոստում, բայց ասեմ, որ այդ հենց մենակ այդ ֆիքսված ժամերով աշխատանքը
որ դու ստիպված պետք է առավոտյան արթնանաս ու վազես աշխատանքի այդ օրը լավ չես զգում, չգիտեմ, տրամադրություն չունես կամ ուզում ես այդ օրը մնաս հանգստանաս, դու չես կարող դա անել։ Իսկ այստեղ մի փոքր աշխատելով, 1 տարի աշխատելով, դուք կարող եք հասնել նրան, որ դուք ունենաք ձեր սեփական բիզնեսը եւ արդեն վարեք ձեր իսկ սեփական գործը, ձեր սեփական բիզնեսը։ Լուշ ջան, կուզենամ, որ խոսես մի հատ օնլայն խանութի եւ ավանդական խանութի տարբերությունները։ Ոնց դու, ասենք, քո գնումները տեղափոխեցիր դրսի խանութից օնլայն խանութ։ Ի՞նչն է դրա առավելությունը, որ դու տեղափոխեցիր քո օնլայն դրսի խանութի գնումները սկսեցիր արդեն օգտվել օնլայն խանութից։ Ի՞նչն է քեզ ձգում մեր ֆիրմայի օնլայն խանութը։ Նոնջան, ես շատ հեշտ փոխել եմ իմ խանութը, շատ հեշտ եմ փոխել իմ խանութը, քանի որ Սամարա ապրելուց իմ ընկերուհին հենց ինքը զբաղվում էր Faberlic-ով ու անընդհատ ինքը ինձ կատալոգները ցույց էր տալիս ու մենք իրար հետ միշտ ես պատվերներ էի անում, ես սիրում եմ հենց սկզբից ես սիրել եմ Faberlic ֆիրմայի ապրանքները ես իրան օգտագործել եմ, իրա օծանելիքները, թե շարիկովի դեզոդորանտները, թե իրա շրթներկները, այսինքն ես յուրաքանչյուր ապրանքը արդեն իմացել եմ մինչև ֆիրմա գալը, հա, բայց ասեմ երեխեք ջան, ինքը եղել է իմ ընկերուհին, ճիշտ է հիմա էլ է իմ ընկերուհին, բայց ոչ մի անգամ ինքը չի ասել, որ կա սենց հնարավորություն, որ կարելի է ծաղկել։ Այսինքն ինչ եմ արել ես։ Ես իրա հետ միշտ իրա հետ հավասար արել եմ իրա պատվերի կեսը, ռուսական փողով ասեմ 2500 ռուբլուց մինչև 3000 ռուբլի ես ունեցել եմ ամեն կատալոգ պատվեր։ Ու բանից դուրս է եկել, որ ինքը պահել է քայլային մեկնարկային ծրագիրը ու ես իրա հետ հավասար արել եմ իրա պատվերը, նվերները ստացել է ինքը։ Ու ինքը ինձ չի ասել։ Faberlic կլուբի միավորներն էլ էր գործում, չէ՞։ Այս կատալոգից արդեն ստացել է նոնջան։ Ինքը ստացել է նոնջան։ Ուղղակի ինձ ոչ մեկ չի պատմել այս ֆիրմայի հնարավորության մասին։ Ոչ մեկ ինձ չի ասել, եթե ես հենց սկզբից իմանայի սենց հնարավորություն կա, պատկերացրեք երեխեք 4 տարի առաջ, 4 տարի հավասար ես օգտվել եմ ֆիրմայից ու ոչինչ չեմ իմացել ֆիրմայի մասին։ Ուրեմն, երբ որ Մարին ասեցի ինչ պետք է անեմ։ Նաստավնիկս ասեց առանձնապես ոչինչ։ Ասում եմ, բա ո՞նց պետք է աշխատեմ։ Ասում եմ, դու ուղղակի փոխի քո խանութը, դու դա կարող ես անել։ Ասեցի, հա, խնդիր չկա, փոխեմ։ Ու որ մենք տեղափոխվեցինք Կրասնոդար, էդ էլ ասեմ, երեխեք ջան, շատ էի նեղվում, որ չէի կարողանում ինչ-որ մի ֆիրմայի ապրանքներից օգտվել, քանի որ իմ մոտ այդ սովորությունը արդեն կար, որ ես պետք է ամեն ամիս ինչ-որ բան պատվեր անեմ։ Ու երբ որ հենց այս Faberlic-ի այս հնարավորությունները Մարին պատմեց, ու ասեց առանձնապես ոչինչ, փոխում ես քո դրսի խանութը օնլայն խանութի հետ ու ես սովորացնում եմ քեզ անել բիզնես 0-ից։ Ես համաձայնվեցի, ասի կփորձեմ։ Երեխեք, ինչի համար կփորձեմ, որովհետև ստեղ տրվում է այդ հնարավորությունը, որ մենք փորձենք, այսինքն մեզանից գումար չեն պահանջում, մեզանից ոչ մի բան չեն պահանջում, տալիս են հնարավորություն, ասում են փորձի, չես ուզում, հաջողություն, քեզ տեղ խնդրող չկա, քեզ տեղ բռնող չկա, քեզ տեղ ստիպող չկա, այսինքն հնարավորությունը դու ես կորցնում։ Ճիշտ է, մենք հնարավորությունը, մենք առաջարկողներս, մենք ոչ մի անգամ չեն կորցնում ոչ մի բան, կորցնում է այն մարդը, ով որ հրաժարվում է։ Երբ որ ես գրանցվեցի, ես սկսեցի իմ լիշնի կաբինետը ուսումնասիրել։ Իմ նաստավնիկը ինձ ուղարկեց վիդեո, ինչպես մտնեմ իմ լիշնի կաբինետը։ Խնդիր չի։ Մտել եմ լիշնի կաբինետս, երեխեք այնքան հետաքրքրված եմ եղել ես, իմ լիշնի կաբինետը մտել եմ, տեսել եմ որտեղ ինչեր կա, զանգել եմ նաստավնիկիս, ասում եմ, բա սա ինչ է, բա նա ինչ, ասում է, վայ դու տեղ էլ ես եղել, պատկերացրեք ես ինքնագլուխ մտել եմ, ասեմ Սանտ Պետերբուրգի
ինստիտուտը Faberlic կլուբով։ Ու ես գտել եմ, ասում եմ, մար, ես տեղ եմ մտել, ես ռեգիստրացիա եմ եղել, ես տենց վիդեո եմ նայել, ես եմ լսել, նա ասում է, լսի, ասում է, դու այդ որտե ես մտել, ասա ես էլ մի հատ գտնեմ։ Այսպես քրքրվող եմ եղել երեխեք։ Ու հետո ասեմ, ինչ եմ ուզում ասեմ, ես իմ առաջի պատվերը, որ արել եմ, ես չեմ վախեցել։ Ես դաժե մտածել եմ կորցնեմ էլ ջհանդամ։ Կորցնեմ, հա ինչա, մի հատ փորձեմ։ Օրինակ ես առաջի պատվերս ինչքան է արել, եւ մի 4000 ռուբլու պատվեր էի արել։ Որոշեմ, այդքան պատվերս հավաքում եմ, պատվերս ուղարկում եմ, պատվերս մուծում եմ, հաստատում եմ։ Ինքն էլ երեխեք ոնց եմ մուծել եմ այնքան ինձանից տոկոս են հանել, այսինքն քարտով եմ մուծել, մի քիչ ճիշտ չեմ մուծել, ոչ եմ էլի, դե խամ մարդ եմ, ոչ եմ, զանգել եմ, սենց մի հատ շահագրգռված պատմում եմ ինչեր եմ արել, մայրն ասում է, վայ աղջի, դե քեզ էլ սովորացնելու բան չմնաց, էնա արել ես, պատվերը Երեխեք շատ հեշտ փոխել եմ իմ խանութը ու այսօր շատ ուրախ եմ, որ իմ խանութը փոխել եմ, քանի որ ակցիաները ֆիրման մեզ 130 ակցիա ամեն կատալոգ տալիս է։ Ֆիրման ընենց ապրանքների վրա ընենց ակցիաներ է դնում, որ դուք կարողանաք այդ ապրանքի հիման վրա ստեղծեք ձեր բիզնեսը, այսինքն առաջ գնաք, կարողանաք մարդկանց գրավեք, կարողանաք մարդկանց ներկայացնեք, որ մարդիկ տեսնեն իրանց օգուտը շահագրգռվեն ու գան բիզնես։ Օրինակ մեր այս կատալոգում 13 կատալոգում շատ հետաքրքիր ակցիա կա, 1000 ռուբլու ակցիան է, հայերենով տենց չեմ կարող մանրամասնորեն բացատրեմ, քանի որ իմ կատալոգը ռուսական է, ուրեմն 1000 ռուբլու 999 ռուբլու առևտուր է անում, ֆիրման հանում է 20% զեղչը, հետո 14 կատալոգին ինքը քեզ նվեր է տալի 250 ռուբլի, որով դու կարող ես նորից գնումներ ունենաս, երեխեք այսենց հիանալի հնարավորություն է տալիս, որ 1550-ից մեր դրամով 9550 դրամ մինիմալ պատվերից ինքը հանում է 20% զեղչը, տալիս է 2250 դրամ ձեզ նվեր եւ դուք վճարում եք դեպի 4800 դրամ։ Այդ արդեն 3 քնարիկն էլ այդ մասին խոսեց մեր աղջիկները, ըստ երևույթին ովքեր չեն լսում են հիմա, իսկ ովքեր էլ լսել են, արդեն գիտեն։ Լավ, ուրեմն այդպես երեխեք ջան, մենք հասկացանք, որ մեր on-line խանութը մեծ առավելություններ է տալիս մեր գնումների մեջ, այսինքն ոչ մի դրսի խանութ չի տա այդ առավելությունները, դուք հեսա 14, 15, 16 կատալոգներում կտեսնեք, ինչ բոմբային ակցիաներ կա երեխեք ջան, ու շատ մեր բիզնեսը արագ սկսելու է աճել հենց այդ ընթացքում, որովհետև նման հնարավորություն մարդիկ տեսնելով իրանք հաստատ ուզենալու են այդ օգուտ անեն այդ ակցիաներից եւ հաստատ իրանք գալու են ուզելու են որ օգտվեն հենց մեր խանութից։ Ուրեմն այդ խանութի առավելությունը, որ մեր խանութը նման հնարավորություններ է տալիս։ Բացի դա, մենք կարող ենք նաեւ հրավիրել մարդկանց իրենք էլ օգտվեն, ուրեմն այստեղ ինչ ենք անում մենք։ Մենք ստեղծում ենք հաճախորդների ցանց, չէ՞, հաճախորդների թիմ ենք ստեղծում, մեր նման նպատակասլաց հաճախորդների թիմ, ովքեր գալով իրենք են գնումներ կատարում եւ մեր բերած մարդիկ են գնումներ կատարում, այսինքն մենք զարգացնում ենք on-line խանութ, ինչի շնորհիվ, մեր ինֆորմացիայի շնորհիվ, չէ՞ որ մենք մտնում ենք մեր լիչնի կաբինետները, տեսնում ենք այդ ամբողջ առավելությունները, ակցիաները եւ այլն, նաեւ մենք ունենք այս կատալոգի ընթացքում մեծ սպառավաճառք 80% զեղչով, արդեն իսկ մեր աղջիկներից մեծ մասը արդեն սկսել են օգտվել այդ սպառավաճառքից, հասցրեք երեխեք ջան բոլորդ արագ օգտվեք այդ սպառավաճառքից, որովհետև շատ արագ վերջանում է սպառավաճառքի բոլոր ապրանքները, այն ինչ որ ձեզ ռասպրադաժան, ասեմ ռուսերեն, որ մեր աղջիկները հասկանան, ռասպրադաժայից արագ օգտվեք, որովհետև լինում են ապրանքներ, որ դուք չեք հասցնում օգտվեք, մեկ էլ տեսնում եք արդեն վերջացել է, արագ վերջանում է սպառվում է այդ ապրանքը, այսինքն մենք սպառողներ ենք այստեղ, ֆիրման արտադրում է, մենք սպառում ենք մեր գնումներով եւ մեր հաճախորդների կատարած գնումների շնորհիվ,
ստեղծում ենք գնորդական բազա, զարգացնում ենք մեր on-line խանութը, երեխեք ջան։ Ոչ մի դժվար բան չկա։ Օգտվում ենք ինքներս, խորհուրդ ենք տալիս մյուսներին էլ։ Մյուսներն էլ խորհուրդ են տալիս իրենց ծանոթներին, մտերիմներին on-line հարթակում եւ ֆիրման մեզ վարձատրում է մեր գնումների կատարած գնումների համար եւ մեր հրավիրած մարդկանց եւ նրանց հրավիրած մարդկանց եւ այդպես շարունակ բոլորի կատարած գնումների հիման վրա մեծ վարձատրում է ֆիրման ըստ մարքեթինգային պլանի, ովքեր որ նորեկներ են, թող իմանան ինչպես ենք մենք վարձատրվում, ինչպես է ձևավորվում մեր թիմը եւ ոնց ենք մենք վարձատրվում ըստ մարքեթինգային պլանի, ըստ կոչումների։ Արդեն գիտեք, որ մենք կոչումներ ունենք խորհրդատուից մինչեւ բարձր ստատուսներ։ Ահա, բացի դա, երեխեք ջան, այստեղ ես կուզենայի, որ դուք իմանայիք մեր հնարավորությունների մասին, ինչ հնարավորություններ է տալիս մեր բիզնեսը։ Հիմա Լուսինես կխոսի նաև մեր հնարավորությունների մասին, Լույս ջան, դու մի փոքր մեզ ներկայացրում ես հնարավորությունների մասին, թե այդ փոքր ստատուսները հաղթահարելով, չէ, խորհրդատու, ավագ խորհրդատու հասնում ենք լիդերի, տեսեք դու լիդեր չես, բայց շուտով կլինես լիդեր, բայց արդեն դուպլիկացիան արել ես, քո նաստավնիկներին կրկնօրինակել ես, արդեն լիարժեք համարյա լիդերի կարգավիճակում ես գտնվում, ճիշտ է։ Դրանից հետո գալու արդեն փորձառության շրջանը անցնում են լիդերները, արդեն դեպի տնօրինություն, չէ՞, տնօրինության ժամանակ, ահա, արդեն այդտեղից գալիս է մեր եկամուտները, ստաբիլ մեծ եկամուտները, այսինքն ստաբիլ չի լինում ինքը, երեխեք ջան, ֆիքսված ստաբիլ եկամուտ մենք չենք ստանում, որովհետև սա բիզնես է, սա վարձու աշխատանք չի։ Վարձու աշխատանքում ասում են, արի, մի ամիս աշխատի, այսքան է քո գումարը, ոչ ավել, ոչ պակաս, ճիշտ է, բայց մեր աշխատանքում դու կարաս մի ամիս մի 5000, 10000, 20000 քիչ վարձատրվես, բայց հաջորդ ամիս դու կարող 100,000-ի աճ գրանցես եւ ավելի շատ չէ, գործընկերներ ունենաս, ապրանքաշրջանառություն ցույց տաս ֆիրմային եւ ավելի շատ վարձատրվես։ Այս կախված է քո ակտիվությունից, թե ոնց դու կաշխատես։ Ահա, հիմա տնօրինության ստատուսից սկսենք, երեխեք ջան, որ արդեն ինչ նոր ստարտ է բացվում մեր համար բիզնեսում, դրա մասին կխոսի մեր Լուսինեն։ Այ նոն ջան, այդ օրերին ես շատ եմ սպասում, այսինքն ասեմ աղջիկներ ջան, ես երևի իմ ստատուսների վրա այնքան եմ ուրախանում, ես սպասում եմ հասնեմ տնօրենի ստատուս, ես սպասում եմ, որ ես արդեն ֆիրմայում արդեն ես դաժե երազ եմ տեսնում, որ ես Մոսկվա եմ, ես դաժե նոնային պատմեմ, ասում եմ, նոն, երազումս տեսել եմ Մոսկվայում իրար կորցրել էինք, փնտրում էի, մետրո էի նստում, կորում էի, այսինքն բաներ եմ տեսել, երեխեք ջան, ուրեմն տնօրենի ստատուսում, երբ որ մենք պայմանագիրը կնքում ենք ֆիրմայի հետ, ուրեմն մեր առավելությունները ավելի է շատանում։ Ուրեմն, հիմա մենք ինչ ենք ունենում։ Ունենում ենք ճամփորդություններ ֆիրմայի կողմից, հետո այո, ճամփորդություններ, որը յուրաքանչյուր կին ինձ թվում է շատ է ցանկանում, որ ինքը ունենա այդ ճամփորդությունները, որովհետև շատ պայմաններում հնարավոր է, որ չի ստացվում, էլի, հիմա իմ կյանքում չի ստացվել, հիմա ես ձգտում եմ դրան, որ ես ունենամ այդ ճամփորդությունները։ Ուրեմն, տնօրենի ստատուսում, արդեն ավագ տնօրենի ստատուսում ունենք մայրական բոնուսներ, որ դա նույնպես մեր դու մի կետ թռար կյանքս ուրեմն տնօրենի ստատուսից կա պարգևատրություն աղջիկներ ջան։ Ահա, մոռացել, նոն ջան, ես պարգևատրության այդքան չեմ սպասում, ինչքան ես պայմանագիր եմ ուզում։ Դե պայմանագիր կնքելու համար 8 ստատուս պետք է պահեն աղջիկները իրենց ստատուսները տնօրենի, հետո նոր ստանան իրանց 1000 եվրո պարգևատրությունը։ Պատկերացրեք, բարձրանում եք Մոսկվա բեմ ու ընկերության հիմնադիրը Նիչաևը ձեզ գալիս է, շնորհավորում է, ձեր չեկերը տալիս է, ու դուք այդ 1000 եվրոները ստանում եք, երեխեք ջան, ու դրանից հետո ուղիղ շրջագայության, որ երկիրը էդ էլ իրանց ֆիրման է ընտրում։ Ահա,
ավակ տնօրենի արդեն ուրիշ պարգևատրություն է, Լույս ջան, այդ դրա մասին կարա Մարան հիմա խոսի, թող Մարան խոսի, որովհետև հետո դրանից հետո էլի դուք շարունակես Արևս։ Թող Մարան ասի մի քիչ ավակ տնօրենի ստատուսի Երեխեք ջան, ճիշտ ասած, տնօրենի ստատուսից մի ուրիշ աշխարհ է բացվում մեր բիզնեսում։ Բոլորը պատկերացրեք, տնօրենները աշխատում են այդ պարգևատրությունների, այսինքն այդ բոնուսների համար են ավելի շատ աշխատում, քան թե իրանց եկամուտների համար։ Հավատացեք, երեխեք ջան, երեկվա ուղիղ եթերը քնարի, եթե լսեցիք, տեսակ, որ մեր Նաիրան պահեց իր ոսկե տնօրենը ստացավ 3000 եվրո։ Ասեմ ձեզ, երեխեք ջան, հիմա ձեր մեջ կարող է սենց ինչ-որ մտավախություն առաջանա կամ մտածեք, վա, երևի մենք չենք կարա կամ մի բան, հավատացած եղեք, երեխեք ջան։ Եթե դուք մի ճյուղով տենց զարգանաք, աճեք, արդեն կգա կհասնի մի ստատուսի, որ դուք արդեն ինքներդ տեսնում եք Լուսինեն հիմա ոնց է, չէ, ազատ խոսում է, բացատրում է։ Էսա Լուսինեն մի քիչ էլ հմտանա, փորձ ձեռք բերի, հավատացեք երեխեք ջան, Լուսինեն Skype անել։ Լուսինեն արդեն կարող նույնիսկ ինքը երկրորդ ճյուղ ինքնուրույն զարգացնի, հավատացած եղեք երեխեք ջան։ Ասածս այն է երեխեք ջան, մենք ամեն կատալոգին անում ենք նույն գործողությունները, անում ենք շատ պարզ գործողություններ։ Երեխեք, այս աշխատանքի մեջ, որ մեկ-մեկ ասում ենք դժվարություններ, բարդություններ, չգիտեմ ինչ, այս աշխատանքը դժվար աշխատանք չի։ Մենք ամեն 21 օրը մենք անում ենք շատ պարզ գործողություններ։ Ոնց որ աղջիկները ասեցին, մենք օգտվում ենք մեր խանութից, սովորում ենք, երեխեք ջան, անպայման սովորում ենք, ուսուցանվում ենք, որովհետև եթե մենք չսովորենք, չուսուցանվենք, մենք չենք կարա մեր նոր գործընկերուհիներին սովորեցնել։ Դուք ինքներդ էլ լսեցիք, չէ՞, որ Լուսինեն ասում էր, Մարին սա ասեց, Մարին ասեց, այո, երեխեք ջան, եթե մենք չսովորենք, մենք չենք կարա դա ասենք մեր նոր գործընկերուհիներին, որովհետև մենք այստեղ պատասխանատվություն ենք կրում, իսկ դա պատասխանատվություն երեխեք ջան, շատ մեծ է։ Եթե դու մի մարդու հրավիրում ես այս բիզնես, ու այդ մարդու խոսք ես տալի, որ գիտես, արի ստեղ մի տարի աշխատի կամ 2 տարի աշխատի, երեխեք ջան, դա կարևոր չի։ Գիտեք, եթե մարդը ունենում է նպատակ, մարդու համար կարևոր չի, մի տարի հետո տնօրեն կբացի, թե 2 տարի հետո։ Ճիշտ է, բոլորս էլ շտապում ենք, շատ ենք շտապում այդ տնօրենի ստատուսին հասնելուն, ես ինքս էլ եմ շատ շտապել, երեխեք ջան, դա մի հատ, գիտեք ինչ է, շատ լավ երազանք է, որ դու նպատակ ես դարձնում ու էդի իրականանում է, ասում են նպատակները երջանկություն են, չէ՞ բերում, երեխեք ջան, դա մի հատ երջանկություն է, ձեր, չգիտեմ, շատ լավ երջանկություն է, կզգաք դուք դրա քաղցրությունը, հուսով եմ շատ շուտ կզգաք, որ սենց տեմպով դուք սկսել եք աշխատել, ես համոզված եմ, որ դուք դրան շատ շուտ եք հասնելու, երեխեք ջան։ Ասածս այն է, աղջիկներ ջան, որ մենք այդ պարզ գործողությունները ամեն կատալոգին ենք անում, օգտվեցինք, հրավիրեցինք նոր մարդկանց, սովորեցինք, սովորեցնում ենք մեր նոր գործընկերուհիների։ Երեխեք, ստեղ ոչ մի բարդ բան չկա, ազնվությամբ եմ ասում, ստեղ ուղղակի պետք է պատասխանատվություն, հետևողական լինես, մի վարքյան, հետևողական լինես քո թիմակիցների աշխատանքին, ու երեխեք ջան, ամեն 21 օրը մի անգամ նույն գործողությունը, ուղղակի երեխեք, սենց ասեմ, պետք չի թուլանալ, պետք չի ժամանակ վատնել, պետք չի ավելորդ գործողություններ անել, հիմա հատկապես մենք նոր մեթոդ ենք հիմա կիրառելու, երեխեք, որը որ կարծում եմ ավելի լավ աճա տալու մեր բիզնեսին, որովհետև ոնց որ ասած քննարկի, մեր գործիքը մի փոքր հնացել է, բայց կարծում եմ երեխեք ջան, 5 գործիքներ կարելի է օգտագործել, ովքեր անում են ռեկրուտինգ, երեխեք ջան, ասեմ ձեզ, դա քնարի ասածը նա չէր, որ մենք ռեկրուտինգ չենք անելու, մենք ռեկրուտինգ անելու ենք, ուղղակի կան շատ թիմեր, որ աշխատում են սպամով, քնարը հենց այդ սպամների հետ էր, որ այսինքն նամակը վերցնել, շպրտել մարդու դեմքին, դա ամենասխալ բանն է,
Ճիշտ է, մենք սկզբից սպամով ենք աշխատել, որ նոր եկել ենք բիզնես, սպամով ենք աշխատել, որովհետև այդքան փորձ չենք ունեցել, այդքան ուսուցում չենք ունեցել, ոնց որ հիմա կա երեխեք ջան։ Ես ասում եմ, այն սկզբից եթե այսքան ուսուցում, այսքան բան մենք հասկանանք սկզբից, մենք մի տարի, ազնվությամբ ես մի տարի ժամանակ եմ վատնի կարելի ասել այս բիզնեսում։ Ես երկրորդ տարուց եմ սկսել արդեն շատ բան սովորել, շատ բան հասկանալ, հասկացել եմ, որ ուսուցումը շատ կարևոր է, հիմքը դրել եմ նաև ուսուցման վրա եւ այտենց մեր աղջիկներին մենք հենց շեշտներ դնում ենք ուսուցման վրա։ Երեխեք ջան, այն մարդը, ով մտածում է, որ չէ, դե գիտեմ, ամեն ինչն է գիտեմ, չէ, երեխեք ջան, այդպես չի։ Ամեն ինչ իմանալը, երեխեք, դեռևս դա բիզնեսը լավ իմանալ չի։ Դուք պետք է անընդհատ հմտանաք։ Ինչքան սովորեք երեխեք, ոչինչ, մի նյութը ոչինչ, երկրորդ անգամ նայեք։ Ես այնքան է եղել նյութեր, որ 2 անգամ եմ նայել, 3 անգամ եմ, մի անգամ նայել եմ, կարող ուղեղս մի քիչ կենտրոնացված չի եղել, լավ չեմ պատկերացրել, լավ չեմ հասկացել, կամ գրառումներ չեմ արել, մոռացվել է այդ նյութը։ Աշխատեք երեխեք ջան, նյութերը նայեք, անպայման ձեր համար քաղեք այդտեղից գոնե 3 կետ, որը որ դուք կկիրառեք ձեր աշխատանքի մեջ։ Եթե նյութը նայում եք ու ոչինչ ձեզ չի տալ, երեխեք ջան, պատկերացրեք դուք ձեր ժամանակը վատնել եք։ Այ հենց դրա համար էլ էի ուզում ասել, աշխատեք այդ ձեր ժամանակը երեխեք ջան, ռացիոնալ օգտագործեք նաև, նյութերը նայելու, սովորելու համար ռացիոնալ։ Նայեցիք նյութը, անպայման երեխեք, ձեր հասկացածը գրեք, առաջի կետը ինչ սովորեցիք, թեկուզ հնարավորություններն, առավելությունները։ Հիմա մենք նոնան արդեն բիզնես պրեզենտացիան արդեն այսօր ամբողջ օրը դրա վրա է աշխատել, բիզնես պրեզենտացիան սարքել է, երեխեք ջան։ Ես կուզենայի, որ մի փոքր էլ Դոնֆայլայի 10-րոցիկներից մի 2 օրինակ բերեմ, որ ձեր համար երեխեք ջան պարզ լինի, ինչքան հեշտ է այս բիզնեսը անելը։ Եթե դուք ձեր ծանոթներից 2 հոգու երեխեք ջան, 2 հոգու հրավիրեք ձեր թիմ, ուրեմն ես չգիտեմ որքանով է այս աղյուսակը ձեր մոտ երևում, երեխեք նայեք, չգիտեմ երևում է թե չէ, բայց ես հիմա կասեմ ձեզ, ուրեմն նայեք, եթե դուք 2 հոգու հրավիրում եք ձեր թիմ, ես դրել եմ 10-րոցիկները մի քանի անգամ չաթում, դուք տեսել եք այս տարբերակով մենք ոնց կարանք մարդիկ հրավիրենք, որոնք ասենք համագործակցելով մեզ հետ, իրենք էլ նույն բանը դուպլիկացիա են անում մեզ, իրենք իրենց գնումները անում են ու մենք արդեն ունենում ենք եկամուտ։ Հիմա նայեք եկամուտների չափը։ Եթե երեխեք ջան, մենք հրավիրենք 2 հոգի, ես ասենք հրավիրել եմ 2 հոգի, չէ, այդ 2 հոգին բացատրել եմ բիզնեսը, սովորեցրել եմ, այդ 2 հոգին նորից իրենց գնումները անում են եւ դրա հետ հավասար իրենք էլ նորից 2 հոգի մարդ են, ճիշտ է հրավիրում։ Դա եղավ 4 հոգի։ Դե մտածեք, ձեր ծանոթների միջավայրում արդյոք չկա 2 հոգի, ում որ դուք կկարողանաք նպատակասլաց մարդիկ, ովքեր կուզենան իրանց սեփական գործը ունենան։ Կարծում եմ, որ լավ տնտղեք ձեր ընկերների միջավայրից կգտնեք 2 հոգի, որ կուզենա, ահա, դուք չառաջարկեք այս բիզնեսը։ Մենք արդեն ասեցինք, մենք բիզնես պրեզենտացիա ենք պատրաստում չաթում, որ կմիացնեք ձեր ավագ наставникները, ես կներկայացնեմ, չգիտեմ, ձեր թիմում ով կլինի, արդեն իմ հետ խորհրդակցելով ես կասեմ ով ոնց կներկայացնի բիզնեսը ու արդեն այդ մարդիկ իրենք կորոշեն, միանան մեզ հետ համագործակցեն թե ոչ։ Հիմա տեսեք, 2 հոգի հրավիրեցի ես, 2 հոգի արդեն եկան, դարձանք 4 հոգի, 4 հոգին Եվս 2 հոգի ամեն մեկը բերեց, ճիշտ է, 4 անգամ 2, ինչ անում, 8, ճիշտ է, դարձանք 8 հոգի, այդ 8 հոգին էլ էլի իրենք 2 հոգի բերում են, ամեն մեկը 2 հոգի բերում են, այնքան հեշտ է, պատկերացրեք, եթե դուք մտածեք 16 հոգի մի անգամից դուք հրավիրեք ձեր թիմ, շատ դժվար կլինի, բայց եթե դուք, դրա համար ժամանակ է պետք, իսկ եթե դուք 2 հոգի եք հրավիրում, այդ 2 հոգին միաժամանակ կարող են իրենք էլ 2 հոգի իրենց ծանոթների միջավայրից գտնեն։ Ահա, եկանք հասանք 16 թիվը լավ հիշեք, կարաք ձեր մոտ նույնիսկ նշեք 16 թիվը։ Ուրեմն, եթե մենք ունենք արդեն 16 գործ ընկեր, արդեն դարանք 16, 8 անգամ 2, 16,
Հիմա տեսեք, եթե մենք մեկ հոգով ավելացնենք մեր ընկերներին, այսինքն ոչ թե երկու հոգու փնտրենք գտնենք մեր ծանոթների միջավայրից, այլ գտնենք 3 հոգու։ 3 անգամ ամեն մեկը այդ 3 հոգին իրենք էլ ամեն մեկը մեզ նման ոչ թե 2, այլ 3 հոգի փնտրենք գտնենք, չէ՞։ Այդ 3-ն էլ էլի 3 հոգի արդեն կլինեն 9 հոգի, 9 հոգին էլ եթե փորձենք գտնեն էլի իրանց նման 3 հոգի իրենց շրջապատում, չեմ կարծում, այտենց մեկը, որ իր բարեկամների, ծանոթների դեռ դա խոսում եմ, ես ծանոթների միջավայրից, ձեր ընկերների, շրջապատից, ընկերներից, բարեկամներից։ Եթե դուք կարողանաք այդ 3 հոգին բերեք 3 հոգի, եւս 3 հոգի, արդեն կլինի 9 հոգի, այդ 9 հոգին 3 հոգի կլինի 27 հոգի, 27-ն էլ էլի կբերեն իրենց 3 հոգի, դա արդեն 1, 2, 3, երրորդ գծում, երեխեք ջան, ընդամենը 3 անգամ ձեզ դուպլիկացիա են անում եւ 27 անգամ 3 արդեն դառնում է 81։ Հիմա եկեք համեմատենք աղջիկներ ջան, 81 թիվը եւ մեր 2 հոգի, որ մենք հրավիրել էինք, մեր վերջի թիվը ինչ եղավ, 16, նայեք երեխեք, 16 եւ 81, այսինքն մենք 65 հոգի մարդ ավել հրավիրեցինք մեր թիմ։ Ով չի պատկերացնում, երեխեք ջան, կա մարդ, որ չպատկերացրեց, ես ինչ ասեցի երեխեք։ Ուրեմն, այսինքն 2 հոգու փոխարեն մենք փնտրում ենք ինքներս գտնենք 3 հոգի, ովքեր մեզ դուպլիկացիա կանեն։ Ինչ որ մենք ենք անում, իրենք էլ էլի նույնը անեն, այդ 3-ն էլ էլի նույն բանը անեն։ Գնումները կատարեցի, իրենք էլ ուսուցանվեցի, սովորացին այն մյուս 3 հոգուն, այն մյուս 3 հոգին էլ 3 հոգու եւ այն մյուս 27-ն էլ էլի 3 հոգու։ Այդպես 3, 3, 3 ու ավելանում են։ Պատկերացրեք, այդ միջի թիվը կազմա 65 հոգի, ու այդպես մենք հրավիրում ենք, նաև մտածում ենք, որ մի հոգի էլ ավելացնենք ու հրավիրում ենք 4 հոգու։ 4 հոգու երրորդ գծում երեխեք ջան, լինում է, էլ չասեմ 4 անգամ 4 ինչ կլինի, 16 անգամ 4, հետո 64 անգամ 4, 256։ Ուրեմն 256 ստանում ենք երրորդ գծում երեխեք ջան, երկուսը հələ համեմատենք, 2 հոգի հրավիրել ենք, այդ 2 հոգու երրորդ գծում ստացել ենք 16, իսկ եթե մենք 4 հոգի ենք հրավիրել, 4 հոգու երրորդ գծում ստանում ենք 256։ Պատկերացրեք, եթե ամեն մեկս մենք բերենք 4 հոգի մարդ, որոնք կկրկնօրինակեն մեզ, ուրեմն ինչ կդառնա, որ 16 թիվի եւ 256-ի մեջ մենք շահում ենք 240 հոգի մարդ։ Հələ մի րոպե պատկերացրեք, երեխեք ջան, ուրեմն պետք չի, որ միլիոնավոր մարդիկ հրավիրենք կամ տասնյակ մարդիկ հրավիրենք։ Մենք ընդամենը հարկավոր է, երեխեք ջան, 5 հոգի մարդ եւ եւս 1 հոգով մենք ավելացնում ենք մեր ընկերների քանակը, այսինքն ոչ թե հրավիրում ենք 2, 3, 4 հոգի, այլ ամեն մեկս 5 հոգի, ես հրավիրեցի 5 հոգի մարդ, չէ, իմ 5 հոգի նորից հրավիրում է 5 հոգի 25 հոգի, 25-ն էլ հրավիրում է էլի 5 հոգի 125 հոգի, 125-ը ուրեմն հրավիրում են 5 հոգի, դա լինում է 625 հոգի, պատկերացրեք երեխեք 625 հոգի, եթե դուք ճիշտ բացատրում եք ձեր ընկերներին, որ իրենք էլ կարողանան նույն ձևով դուպլիկացիա անեն, բացատրեն այն մնացած 5 հոգիներին, որոնք իրենք կհրավիրեն, դուք երրորդ գծում կունենաք արդեն 3 անգամ ձեզ դուպլիկացիա կանեն եւ դուք կունենաք 625 հոգի։ Հիմա եկեք համեմատենք երեխեք ջան, 16 հոգի, չէ, 16 ստացանք առաջին 2 հոգին, երբ որ հրավիրել են երրորդ գծում ստացանք 16 հոգի։ Ճիշտ է, մենք 5 հոգի հրավիրելով, այսինքն 3 մարդ ամեն մեկս ավել հրավիրելով թիմ, ում հետ կաշխատենք, կսովորեցնենք լավ, իրենք գնումներ կկատարեն անպայման, մենք կստանանք 629։ Պատկերացրեք երեխեք ջան, 16 թվի եւ 629 թվի տարբերությունը, այսինքն կունենանք 609 հոգի ավել մարդ ձեր թիմում։ Միայն հարկավոր է ճիշտ սովորացնել բոլորին,
ճիշտ ուրեմն հրավիրել ճիշտ մարդկանց, մենք փնտրում ենք ոսկե գործընկերներ, միգուցե կան շատ գնորդներ, հաճախորդներ եւ այլն, բայց մենք ընտրում ենք դրանց միջից ոսկե գործընկերների 5 հոգու եւ այդ 5 հոգուն սովորեցնում ենք իդեալական անթերի բիզնես, ովքեր կկրկնօրինակեն մեզ։ 5 հոգուն դուք սովորեցրիք, դրա համար ընդամենը ժամանակ է հարկավոր, երեխեք ջան, այդ 5-ը չէ որ հասկացել են, իրենք ձեր նման մարդիկ են, հասկացել են բիզնեսը, իրենք էլ պիտի հրավիրեն իրանց նման մարդկանց, չեն կարա ավելի թույլ մարդկանց հրավիրեն, իրենք պետք է իրենց նմաններին հրավիրեն, իրենց նմաններն էլ պետք է իրենց նմաններին հրավիրեն, երրորդ գծում դուք արդեն կունենաք ուրեմն ավել 609 հոգի, որտեղ դուք կբացեք ուրեմն ավակ տնօրենի ստատուսը 620 ուրեմն 25 հոգուց դուք ուրեմն կլինեք ուրեմն ավակ տնօրեն եւ արդեն ավակ տնօրենի ստատուսում դուք կունենաք մոտավորապես ամսվա կտրվածքով, եթե չեմ սխալվում, 780,000 դրամ գումար։ Ահա ուրեմն, երեխեք ջան, հիմա տեսեք, որտեղ աշխատեք դուք 3 տարի, 4 տարի, 5 տարի ձեր եկամուտը կհասնի 780,000, 500,000, լինի 300,000, որ բնագավառում դուք կարաք նման գումարներ աշխատեք։ Ընդամենը պետք է կենտրոնանալ աշխատանքի եւ նշեմ նաեւ, որ կատալոգը տևողությունը 21 օր է եւ մեր հաշվետվության եւ ժամանակահատվածը 21 օր է, որ հաշվետվությունը կատարվում է 21 օրվա ընթացքում եւ դուք վճարվում եք 21 օրը մեկ, ոչ թե ամիսը մեկ, ոնց որ վարչի աշխատանքում է լինում դա։ Հիմա երեխեք ջան, մեզ ինչա հարկավոր, մեզ պետք է մենք մեր ուժերը կենտրոնացնենք մեր աշխատանքի վրա։ Այն որ ասում եմ, քնում եք, մտածեք ձեր բիզնեսի մասին, սիրեք ձեր բիզնեսը, ձեր անցած ճանապարհը, ձեր բիզնեսի պրոդուկտը, ձեր բիզնեսի հնարավորությունը, մտածեք գիշեր ցերեկ ձեր բիզնեսի մասին եւ մտածեք ոչ թե այն ձևով բացասական, եթե այսօր դուք այդ գումարը չեք աշխատում, վայ, դե լավ, գիտես, չստացվեց, դե հիմա հələ մի տարի էլ սպասեմ, կարող է մի քիչ sense տրտնջալով սպասեմ, կարող է մի բան լինի էլի, ոչ թե այդպես մտածեք, այլ դուք դրական մտածեք, էներգիա հավաքեք, դրական լիցքերով լիցքավորվեք ու անցեք գործի, կտեսնեք, որ ձեր աշխատանքը, ձեր այդ ակտիվ աշխատանքը բերելու է իր արդյունքը ժամանակի ընթացքում։ Որովհետև այստեղ ոչ թե մենակ դուք եք աշխատում, այլ ձեր նման տասնյակ աղջիկներ, հարյուրավոր աղջիկներ են աշխատելու ձեր թիմում եւ իրենք նույնպես ձեզ օգնելու են այդ հարցում, դուք մենակ չեք անելու դա։ Այսինքն եթե մենակ դու հրավիրես այդքան մարդուն, բնականաբար տասնյակ տարիներ պետք կգա, բայց եթե դու հրավիրում ես 5 հոգու նրանք էլ իրանց նման, բնականաբար արդեն հեշտանում է մեր գործը, չէ՞։ Մեզ պետք է ուղղակի որ մենք ճիշտ գրագետ աշխատենք տվյալ մարդկանց հետ, այդ 5 հոգու հետ, ում որ բերում ենք։ Ուրեմն ասեմ, եթե դուք ունեք հստակ 5 հոգի, որոնք շատ լավ աղջիկներ են, դուք հասկանում եք, որ իրենք պոտենցիալով լի են, այս բիզնես պոտենցիալով լի են եւ ունեն ճիշտ շփումներ, ճիշտ ուսուցում եւ այլն, կենտրոնացեք տվյալ մարդկանց վրա։ Մի կենտրոնացեք այն մարդկանց վրա, ովքեր բացասաբար ազդում են ձեր վրա, ովքեր կողմնակի մարդիկ նույնիսկ կգան խոսեն, դուք իրենց մի լսեք, մի նայեք, ընդհանրապես ականջները փակեք, ով ինչ է խոսում, ինչ է ասում, մեկը կասի, վայ պապերլիկ է, մեկը կասի, վայ թանկ է, մեկը կասի, չէ, ցանցային բիզնես չեմ ուզում, օնլայն աշխատանք չեմ ուզում, դուք բոլորովին մի կենտրոնացեք, որովհետև ժամանակի ընթացքում դուք գտնելու եք, այդ 5 հոգուն դուք հաստատ գտնելու եք։ Ես գտել եմ, քանի հոգի, հիմա որ հաշվեմ, ես գտել եմ Արաքսիայից, Արաքսիաս գտել է Անահիտին, Անահիտը գտել է Արփինեին, Արփինեն գտել է N-News Վիկային, Վիկան գտել, այսինքն հələ տեսեք ինչա կատարվում երեխեք ջան։ Եվ դա ես արել եմ 1 տարուկեսում։ Ես գտել եմ Արմինեին, Արմինեն այդտեղ գտել է Յանային, Յանան գտել է Վիկային, տեսեք, եւ այդ ամբողջը մենք արել ենք մի տարուկեսում երեխեք ջան։ Բայց մի տարի մենք տեղում դոփում էինք։ Հաստատ իմացեք երեխեք, արդյունքներով միշտ ինձ թվում էր ես էլ չեմ կարող այս բիզնեսը անեմ, բայց այն որ ես բոլորին ասել էի, գիտեք ինչ, ես պիտի այս բիզնես անեմ, ես պիտի դառնամ տնօրեն, ես պիտի Facebook-ներում գրում էի, ղժում էի, ճչում էի, որ ես պիտի դառնամ տնօրեն, կամ ես
ստատուս բացեցի տնօրինություն, ես բոլորին գրել էի, որ ես տնօրեն եմ ու մեկ էլ հանկարծ երեխեք ջան հասկանում եմ, որ ես այդ տնօրինությունից ոչինչ չեմ շահում, եթե իհարկե ստատուսը սա ընդամենը տնօրինություն, ես ինձ հարկավոր է երկրորդ ճյուղ, ինձ հարկավոր է, չգիտեմ, աշխատանք, որը որ ես տվյալ պահին չունեմ, ես պետք է աշխատեմ դրա վրա, այնպես որ ստատուսն էլ այստեղ ոչինչ չի ասում։ Եվ ես սկսեցի հասկանալ այս բիզնեսը 8-9 ամիս հետո։ Կոնկրետ բիզնեսը հասկացա այդ ժամանակ։ Երբ որ ես հասկացա, որ ստատուսը այստեղ ոչինչ չի ասում, այստեղ հարկավոր է ուսուցում, հարկավոր է ճիշտ գրագետ աշխատանք, ակտիվություն, խելացի աշխատանք։ Իսկ դրա համար ինչա պետք երեխեք ջան, դուբլիկացիա եւ ուսուցում։ Համբերատար աշխատանք։ Ու ես այդտեղ ասեցի, ես չէ որ բոլորին արդեն ասել եմ, որ ես պետք է տնօրեն լինեմ ու պիտի լինեմ։ Հիմա նույնը ձերը, երեխեք, այդ պրինցիպը ձեր մեջ պետք է խոսի, որ դուք բոլորին ասել եք, դե կտենաս, Էսա ես դառնամ, հետո քեզ կասեմ, չէ՞, շատ-շատերին հիշում եմ, որ ես նոր հրավիրում էի, ասում էի եկեք աշխատենք, թե ծանոթներից, թե ընկերուհիներից, մինչև հիմա իմ ընկերուներս հարցնում են, հա, բա դու հիմա ստանում ես եկամուտ, ասեմ, դե ոչինչ, ես հիմա հələ դեռ չեմ ստանում, որովհետև կան մարքեթինգային պլանով շատ նյուանսներ, բայց ես գիտեմ, որ իմ քույրը ստանում է, ահա, իմ քույրը ստանում է 500,000 Ես էլ կստանամ, մի քանի ամիս հետո ես էլ կստանամ այդ գումարը, թող 500 չստանամ, 300 հաստատ կստանամ։ Ուզում եմ ասեմ, երեխեք ջան, նենց որ հələ դեռ մարդիկ սպասում են դրան, որ ես ինչ պիտի ասեմ իրենց, ու ես բոլորին պիտի ապացուցեմ, որ իրոք այս աշխատանքը ռեալ է, ու ես դա անելու եմ, որտեղ ես հզոր եմ, ես մեծ եմ, ես ուժեղ եմ։ Եթե կա մեկը, որ արել է այս աշխատանքը, Ես մտածում եմ, ինչի ես չանեմ։ Եթե նույնիսկ այդ մարդը չկա, որ ինքը չի արել, մեկա ես էլի պիտի անեմ, որովհետև ես ուզում եմ այդ անեմ, որտեղ ես ուզում եմ սեփական բիզնես ունենամ, եւ ես գումար չունեմ։ Ես գումար չունեմ ոչ մի կոպեկ, ժառանգություն չունեմ ոչ մի տեղից, երեխեք ջան։ Ես պիտի անեմ, որովհետև ես ուզում եմ լավ ապրեմ, ես ուզում եմ լավ շրջագայեմ, ես երկրներ եմ ուզում գնամ, չնայած որ ասեմ, որ ես շատ եվրոպական երկրներում եղել եմ, որ չլինեմ էլի ոչինչ, որտեղ ես արդեն տեսել եմ դա, բայց ինչի չլինեմ ավելի շատ, ինչի չլինեմ ավելի հետաքրքիր էկզոտիկ երկրներում, այո, էկզոտիկ երկրներում, Եվրոպա չեմ գնա, էկզոտիկ երկրներ կգնամ, եվրոպական 5 երկիր եղել եմ, վայելել եմ, ապրել եմ, աշխատել եմ, հիմա ինձ համար, ասենք, Եվրոպան, ասենք, սովորական բան է, ես հիմա ավելի մեծ նպատակներ ունեմ, ես ուզում եմ գնամ տեսնեմ Երուսաղեմը, ես ուզում եմ Հիսուսի ծննդավայրում լինեմ, Բեթլեհեմում, ուզում եմ գնամ այնտեղ տեսնեմ ամեն ինչը, ուսումնասիրեմ իրանց այդ արքուբարքերը, ամեն ինչը, ինձ հետա Նոն ջան, քույրիկս այնտեղ ապրում, արխային գնաք, ասեմ դուքս մնաց դրանցը։ Գիտես, չէ, ամենաառաջին նպատակը, սա երեխեք ասում են ընդհանրապես նպատակները չեն բարձրաձայնում, նպատակները գրի են առնում, բայց ճիշտ է, ես այսօր նպատակս բարձրաձայնեցի, որ դա է, ես որպես հայ քրիստոնյա եւ հավատացյալ մարդ, ինքը շատ հավատքով եմ, երեխեք, հավատքը ձեզ տանելու է դեպի ոնց ասեմ, հաղթանակ, երեխեք, ունեցեք ձեր հավատքը ձեր մեջ, ունեցեք, հավատացեք ձեր աշխատանքը, առաջին հերթին բարձրագույն ուժերին հավատացեք, որ կա եւ գոյություն ունի, որովհետեւ ձեր էներգիան շատ ժամանակ դուք ինքներդ եք տեսնում, երբ որ մարդը բացասական լիցքավորված առավոտյան հելում է, իր ամբողջ օրը այդպես բացասական ասում է, եթե դուք դրական արթնանում եք, նույնիսկ մի բացասական բացնից չեք ուզում ձեր տրամադրությունը փչանա, դուք ուզում եք դրական տրամադրվեք, եթե դրական եք անցնում, այդ պահը թողնում եք, արդեն ձեր առօրյան նորմալ անցնում է, իսկ եթե փորձեք կենտրոնանալ դրա վրա, այդպես էլ գնում է, չէ, ամբողջ օրը, կամ ինչից որ շատ վախենում եք, շատ խուսափում եք, վայ, ես ինչ բան իմ հետ չլինի, հենց ձեր հետ է լինում։ Դրա համար երեխեք, իրոք այդ ձգողական ուժը կա, որ մեր ամբողջ էներգիան ուղարկում ենք տեզեր, ինչպես ուղարկում ենք, այնպես էլ բումերանգի նման վերադառնում է մեզ։ Աշխատեք, մտածեք, միշտ լավ տրամադրությունով դրական պոզիտիվ մտածեք, որպեսզի ձեր մտքերը հաջորդեն մեկը մեկից, հաջողությունը հաջորդից։ Ահա, իրականանա, իրագործեն ձեր բոլոր նպատակները, երեխեք ջան։ Ճիշտ է, կարող է մի փոքր դանդաղ լինի դա,
որովհետև մի քիչ տեզերքի մեր տարածությունը շատ է դրա համար մի քիչ դժվար է հասանելի, մի քիչ դժվար է հասնում, բայց հասնում է տեղ, հետո նորից վերադառնում է մեզ։ Այսինքն ժամանակ, ամեն ինչը ժամանակն է որոշելու։ Ժամանակի հետ մեկտեղ ամեն ինչ մեկ ձեռք կբերենք։ Ես որ հիշում եմ մի տարի առաջ ծիծաղս գալիս է, ես այս բիզնեսը ոնց էի հասկանում, ու ես հիմա ոնց եմ հասկանում եւ ընդունում եւ հանգիստ նստած ձեր հետ խոսում եմ։ Ես հիշում եմ, երբ որ ես առաջին անգամ Skype էի անում, ինձ շերը կարմրել էին շատ, չնայած ես ունեմ այդ հատկությունը, ես կարող եմ պահի տակ կարմրել, այսինքն ներքուստ, ինձ ոչ թե վատ եմ զգում, կաշկանդվում եմ, այլ ուղղակի օրգանիզմս մի քիչ տենցա, որ կարող է մի քիչ ասենք խոսեմ, դրանից կարմրեմ, դա ամաչկոտության նշան չի կամ լարվածության ուղղակի։ Բայց երեխեք ջան, ու որ հիշում եմ այդ ժամանակ ու հիմա հիշում եմ, ինչքան բան եմ ես սովորել այս բիզնեսում, ինչքան կարծրատիպերից եմ ես ձերբազատվել, ինչքան բաներից եմ ես ազատվել, այդ կոմպլեքսներից։ Այնպես որ երեխեք ջան, հաստատ իմացեք, որ ամեն ինչ լավ է լինելու, դրան ուղղակի ժամանակահարկավոր։ Ու մեկ էլ երեխեք ջան, այսքան բանը որ խոսեցինք, մենք չխոսեցինք նաև այստեղ Լուսոն խոսեց, ես ընդհատեցի, Լուս ջան կներես, որ քեզ ընդհատեցի, ճիշտն ասած, ինչի համար ընդհատեցի, որ մի քիչ ավելի արագացնեմ խոսակցությունը, բան ունեի ասելու երեխեքին այդ առումով, թվեր էի բացատրում մաթեմատիկական, այդ առումով Don File-ից մի փոքր մաս ուզեցի ասեմ, որ երեխեքը իմանան, դրա համար ուզեցի մի քիչ ավելի արագ ասեմ, այնտեղ ժառանգության հնարավորությունը կա երեխեք ջան, ժառանգություն, որ ոչ մի բիզնես ձեզ չի տա այդ ժառանգությունը, ինչ բիզնեսում էլ որ դուք աշխատեք, ինչ խանութ որ դուք աշխատեցնեք, ժամանակի ընթացքում երեխեք, չգիտեմ, որ խանութում էլ աշխատեք, արդյոք այդ խանութը ձեզ կտա այդ հնարավորությունը, չի տա, ընդամենը մի հատ խանութ փոխելով դուք այստեղ լինում եք բիզնեսի տեր ու ժառանգություն եք թողում ձեր երեխեքին, պատկերացրեք մի հսկայական ստրուկտուրա, ձեր բալիկները չէ որ կողքից լսում են ձեզ, հիմա ասենք իմ աղջիկը իմ տանը լսում է, չէ որ ես խոսում եմ, ինչքան էլ ուզում է ինքը չաշխատի, ինքը լսում է, ինչ բիզնես եմ վարում ես, այսօր ինքը հեռախոսը համար է վերցրել իր աշխատանքի տեղից, այսինքն ինքը կարողանում է բիզնես պրեզենտացիա իր ձևով արի, անի, բացատրի ու հեռախոսը համար վերցնի։ Եվ չէ որ այդ բիզնեսը վաղումիսօր թողելու ենք մեր երեխեքին, երեխեք ջան։ Դրա համար երեխեք, այսպիսի բիզնես ուղղակի նման հնարավորություններով իդեալական չկա իրոք եւ կուզենայի որ մեր ֆիրմայի առավելությունը ասեի ուրիշ բիզնեսների համեմատությամբ մեր ֆիրման ունի սպառվող ապրանք որ ոչ մի բիզնես չունի աղջիկներ ջան ոչ մի բիզնես ընկերություն ոչ մի կազմակերպություն չունի սպառվող ապրանքը նա է որ մենք օգտագործում ենք առօրյայի մեջ այսինքն շամպուններ, բալզամներ, գելեր, օճառներ, չգիտեմ, ամանի հեղուկ, պատուհանները մաքրելու հեղուկ, տուն մաքրելու խնամքի միջոցները, տան, կոսմետիկան, մեր խնամքի պարագաները, մի խոսքով, չունի ոչ մի բան, այսինքն մենք կոսմետիկա պարֆումերիա անընդհատ չենք կարող անել ամեն կատալոգի ընթացքում, չէ, բայց ամեն կատալոգի ընթացքում ձեր օճառը կվերջանա, ձեր շամպունը կվերջանա, դուք ամեն կատալոգի ընթացքում չեք կարա առողջապահության բաժնից օգտվեք, բայց չէ, որ ասենք կան ֆիրմաներ, որոնք դեղորայքի արտադրանքով են զբաղված, չգիտեմ, այդ հաբերները որ կան, կամ նիհարելու կամ չգիտեմ, այնտեղ թեյեր, TLC, ինչա, այնտեղ թեյեր դուք ամեն կատալոգին ինչքան թեյ առնեք 10-15 հազարի որ խմեք կամ ում վրա վաճառեք, ստիպված պիտի մտնեք վաճառքի տակ, դա էլ չի ստացվում թեյերը, ասենք եթե մի ֆիրմա զբաղվում է տեխնիկայի արտադրանքով, չէ, տեխնիկա է արտադրում, արդյոք մենք տեխնիկան ամեն ամիս կարող ենք գնենք, մենք տեխնիկա կարող է 5 տարին մենք գնենք, վերջի վերջում երբ որ փչանա այն ժամանակ գնենք, չէ, իսկ երբ որ փչանում է եթե մենք վարձու աշխատող ենք, մեր տեխնիկայից որևէ մի բան, ասենք փչանում է մեր սառնարանը կամ լվացքի մեքենան ու մենք վարձու աշխատող ենք, մենք վարձատրվում ենք 80,000-100,000, մեր ինչ է լինում մեր աշխատանքը, ոնց որ ամբողջ մեր պլանները խառնվում է իրար։
որովհետև մենք այդ հնարավորությունը չունենք, որպեսզի այդ 80,000-ով համետ ամիսը ապրենք կամ 100, թեկուզ 150,000-ով համեն գնանք իր մատորը առնենք սառնարանի, բերենք, տեղադրենք, չէ՞, այսօր գիտեք նմանատիպ բաներն ինչ արժողություն ավելի լավ է նոր տեխնիկա գնես, քան հինը վերանորոգես, ավելի թանկ է նստում ձեր վրա։ Ուրեմն, ի՞նչ է նշանակում նմանատիպ ֆիրմաների հետ ուրեմն համագործակցելը։ Այստեղ նաև կարևոր է ֆիրմայի երկարատևությունը, կարևոր է նաև, որ դուք այստեղ օրինական բիզնես եք անում, օրինական բիզնես միջազգային մասշտաբով եք անում, տարբեր երկրներից, քաղաքներից եք հրավիրում, ձեր բիզնեսը ձեր գրպանումը, ձեր բիզնեսը ինտերնետով է, ոչ մի ճգնաժամ, ոչ մի վիրուս, չի կարա ազդի ձեր բիզնեսի վրա, կարող է մի փոքր թուլանա, ինչ որ բաներից ելնելով, թուլանա, ոչ թե ընդհանրապես ասենք վերանա, այլ փակեն եւ այլն, ոնց որ ուրիշ բիզնեսներն արեցին այս ընթացքում, այլ հակառակ, մեր մոտ ավելի լավ աճ գրանցվեց այդ ընթացքում, ասեմ իմանանք։ Ուզում եմ ասեմ, համենայն դեպս 21-րդ դարը ինտերնետի դար է եւ օնլայն հարթակը դա ամենալավ հարթակն է, որ մենք կարող ենք օգտագործել իշավ մեզ։ Այդպես։ Բացի դա երեխեք ջան, եթե օրինական է, պայմանագիր ենք կնքում, մտնում ենք հարկային դաշտ, չէ՞, դե իհարկե դա բարձր ստատուսից եմ ասում խորհրդատուից, դուք հեսա պայմանագիր եք կնքելու, հարկային դաշտ եք մտնելու, դե մինչ այդ դուք աշխատում եք, ասենք ոնց որ Facebook-ի նման բացել եք օֆիցիալնի կայքում ձեր էջը եւ աշխատում եք, բայց արդեն փոխտնօրենից կարող եք պայմանագիր կնքել, ուրեմն, հա, ավակ լիդերից ուղղակի երեխեք ջան, գումարը քիչ է լինում, ձեր չի տալի, որովհետև մարդիկ բոլորն էլ, ովքեր որ բիզնեսի համար են այստեղ, իրենք գիտեն, որ 50-ական բալի պատվեր պետք է անեն, իրանք որպեսզի կարողանան աշխատավարձ ստանան։ Իսկ ինչի համար չի խորհուրդ տվում ավակ լիդերից 50-ական բալ անել, որովհետև ձեր աշխատավարձը ցածր է եւ դա ձեռնտու չի։ Մենք օֆիս չենք դրսի, որ ասենք գնացեք երեխեք պարտադիր մեկնարկային ծրագրից օգտվեք ու պարտադիր 50-100 բալի պատվեր արեք։ Ոչ, ով ինչքանի որ կարողանա, այն որ ասում են իր գրպանի համապատասխան ինքը կարող է գնի։ Մարդ կա, ինքը նպաստով է ապրում, մարդուն մենք չենք ստիպելու մինիմալ անի, մարդը կարող չի ուզում այդ 20% զեղչից, ինքը ուզում է 2 հատ շամպուն վերցնի, իսեր աստծո թող վերցնի այդ շամպունը եւ օգտագործի, մենք երբեք իրան չենք ասի, գիտես ինչ, պարտադրում ենք, որ դու պարտադիր մինիմալ պատվեր անես, ոչ, մենք խորհուրդ ենք տալիս, ասենք երեխեք ջան, եթե մեկը պիտի անեք 3-4,000 դրամի, ավելացեք 3,000 դրամ մինիմալ պատվեր արեք, գոնե կվերցնեք 9,550 դրամի ապրանք, այսինքն 20%-ը կզեղչի, բայց դուք այնտեղ ահագին ապրանք կվերցնեք էլի, ձեզ ձեռնտու է այդ տարբերակը, կամ ուզում եք նորեկի առաջին նվերից օգտվեք քայլի, վերցրեք նվերներ, այս ձևով սկզբունքներ կան, պահպանում ենք սկզբունքները, բայց ոչ պարտադրաբար, դա պարտադրողական չի։ Ահա երեխեք ջան, օրինական բիզնես ունեցանք, արդեն մենք նույնիսկ եթե չենք ուզում աշխատենք 5-6 տարի հետո, արդեն գնացինք, ժառանգություն թողեցինք եւ այլն, մեծացանք, դարանք թոշակառու, մենք կարանք օրինական ձևով երեխեք ջան, ունենանք այստեղ թոշակ, ոնց որ բոլոր բիզնեսներում կամ, չգիտեմ, սեփականատերերի մոտ ոնց եք դուք ստանում ձեր թոշակները, այդպես էլ այստեղ կարաք, որտեղ դուք արդեն հարկային դաշտ եք, դուք պետրեգիստրում գրանցված եք, դուք արդեն ֆիրման այդ թույլ է տալիս, որ դուք օգտվեք այդ թոշակներից նաև։ Ահա, բացի դա, ինչ պիտի ասեի, մի բան էլ մոռացա ասեմ է։ Այս բիզնեսը հասկացողները աշխատում են պասիվի կամ Հա, եւ հա, երեխեք ջան, մոռացա այդ մասին, հա, պահիտակ կարող է մոռանամ նաեւ ասել, կարևոր է հիշեցնողները կողքս են, ապահովեմ։ Երեխեք ջան, մի խոսքով, մենք հիմա ուրեմն ամենակարևորը, երբ որ տնօրինություն ենք հասնում, երեխեք, մենք ինչ ենք սկսում անել, երբ որ արդեն հասանք տնօրինության, մենք արդեն սկսում ենք մեր ուղեղները կենտրոնացնել մեր թիմում ունենանք տնօրեններ, չէ՞։ Ինչքանով լավ կլինի, որ ես օրինակ ասենք տնօրեն լինեմ, բայց արդեն ես այնտեղից լավս գամ, ասեմ, ես գիտեք իմ թիմում ունեմ 1 տնօրեն, ունեմ 2 տնօրեն, Լուսոս տնօրեն է, Արփինես տնօրեն է, Արմինես տնօրեն է, Էնյուս տնօրեն է եւ այլն։ Երեխեք ջան, ինչքան լավ կլինի տնօրենները, բայց ոչ միայն դու կհպարտանաս քո տարած աշխատանքով, որ
գնահատվես, դու դառար տնօրեն, քո աշխատանքը հենց այնպես չկորավ, այլ դու դրանից կստանաս пассив եկամուտ։ Ինչպես է ստանում пассив եկամուտը տնօրենը, այդ արդեն բարձր ստատուսում, երբ որ դու ունենում ես տնօրեններ, արդեն ամեն մի տնօրենից դու ունենում ես նաև բացի քո 21 օրվա եկամուտը, դու ունենում ես նաև 5% եկամուտ այդ տվյալ մարդու կազմակերպած ապրանքաշրջանառությունից, իր տնօրինությունից դու ունենում ես 5% եկամուտ։ Ամեն մի տնօրենի ժամանակ։ Այդ արդեն երեխեք ջան, խորքերում է, երբ որ դուք կհասնեք այդ տնօրինությանը, արդեն ձեզ ավելի բաց ձևով, ավելի խորը նյուանսներով ձեզ կբացատրենք, կասենք։ Ես ինքս էլ դեռ չեմ խորանում երեխեք ջան դրա մեջ, հիմա ավելի ամենակարևոր գործողությունը նա է, որ դուք խորանաք ձեր բիզնեսի հիմքերի վրա։ Ինչքան ձեր արմատները երեխեք խորքերում լինեն, շատ խորը գցած լինեն, այսինքն այնց աղջիկներ ներգրավեք, իրանց սիրեք, իրանց հետ մտերմություն, ընկերություն անեք, ուրեմն իմացեք երկարատև ձեր բիզնեսը կաշխատի։ Մարդիկ կան ասում են, վայ, գիտես, վայ, ոնց ես ասում, վայ, գանձս, վայ, արևս, իհարկե կասեմ, արևս, գանձս, սիրելիս, հարգելիս, չգիտեմ, ջանս, ինչի չեմ ասի, ինչ ա գնում ինձանից, եթե ես ի սրտե եմ ասում, ես իրոք եմ ասում, ես ուրախանում եմ, իմ ստեղծածի վրա ես ուրախանում եմ, ինչի պիտի չասեմ, այն մարդը չի ասում, ով որ ինքը այդտեղ բան չունի արած, այն մարդը, ով որ անելիք ունի այդտեղ եւ արել ա մինչ այդ, ինքը հաստատ կասի, որտեվ այստեղ ես էլի եմ ասում, նաստավնիկը ուղղորդողը, ավագ խորհրդատուն, ձեր խորհրդատուները, ձեր բիզնեսի մամաներն են, երեխեք, այն կրոսնի ածեցներ, որ կան, կրոսնի ածեց, մենք այս տեղի կրոսնի մածերն ենք, որ ձեզ ինչ-որ բան ենք սովորացնում, պահում ենք, փայփայում ենք, սովորացնում ենք, հա, այդ նույն ձևի գիտելիք ենք տալի, ինֆորմացիա ենք տալիս, դա նշանակում է կերակրել, ինֆորմացիան կերակրել մարդուն, մենք ձեզ այդ տալիս ենք, այդ կերակուրը, դուք կերակ, գնահատեցիք, հասունացաք, մեծացաք, դառաք լավ մարդիկ, բնական է, մաման ոնց է ուրախանում իր երեխեքի հաջողությունով, մենք էլ այդպես ուրախանում ենք ձեր հաջողություններով։ Կարևորը էդ է, դուպլիկացիա, դե իհարկե, եթե դուպլիկացիա կա, ամեն ինչն էլ կլինի, դե եթե մարդը հասունանա բիզնեսում, ուրեմն նշանակում է դուպլիկացիա եղել է, այսինքն այն ինչ որ ձեր նաստավնիկները անում են, դուք ոչ մի բան մի բաց թողեք, ոչ մի բան, ես մարդիկ գիտեմ իրենց գլուխներն առանցին իրենց համար աշխատում են, եթե օրերով այդ մարդուն չզանգես, ինքը կարող է քեզ չզանգի, մի փոքր ինֆորմացվել է, ահա, դե լավ է, ես գիտեմ իմ անելիքը, հիմա ինչ պետք է զանգեմ նաստավնիկիս հետ, բլբլացնեմ, խոսամ, բայց չէ, ես ու Արաքսյան ամեն օր խոսում ենք իրար հետ, անկախ ամեն ինչից երեխեք, մենք կարող է սովորական առօրյա թեման խոսանք, մենք միասին աշխատենք, ասենք ես աշխատեմ իմ տանը, ինքը ճաշեպեմ, ինքը իր գործը անի, երեխուն պահի, չգիտեմ ինչ անի, խոսում ենք ու շատ աղջիկներ ունեմ մտած, որ իրանց հետ անընդհատ կապի մեջ եմ, դե խոսքս չի վերաբերում այն մարդկանց, ովքեր երեխեք ջան շատ զբաղված են, աշխատում են, դրսում գիտեք, չենք կապի մեջ չենք, բա գիտես, որ կապի մեջ չի, ուրեմն չի աշխատում այդ մարդը, չէ, դրա մասին չի խոսքը, կան մարդիկ ուղղակի իրանք մի փոքր ինֆորմացիա վերցրեցի, իրանք առանձնանում են, վերջ, այլ կապ չկա, մենք այդտեղ ես գլուխը կա, իր համար աշխատեց, ասես լավ, հələ սպասի հիմա չզանգեմ, մի երկու օր չզանգեմ, 10 օր չզանգեմ, չկան, կորած են, բզում ես, հրում ես, ինչ ես անում, իրանք չկան, պիտի դու զանգես, որ իրանք խոսեն, դու պիտի հարցնես, որ իրանք պատասխանեն, այդպես չի լինում բիզնեսում, այդպես չի լինում, երեխեք ջան, սա միած շրջանակ է, որ մեկի ձեռքը հանկարծ բաց թողեցիր մի պահ, ինքը սխալվելու է, ինքը ընկնելու է, չի մնալու տեղում, դրա համար այդ շրջանակը աշխատեք իրար ձեռնից, բռնեք ամուր, որ որևէ մեկը տեղից չընկնի հանկարծ, ամեն մարդ թող դա գիտակցի, պինդ բռնի իր ընկերոջ, իր թիմակիցի, իր նաստավնիկի ձեռքը։ Երեխեք ջան, հարցեր կան։ Լուշ ջան, քեզանից շատ շնորհակալ եմ, Արևս, շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից համար,
մեզ մոտիվացնելու համար, քո աշխատանքը ներկայացնելու համար, արևս շատ կուզեմ, որ քո նման աղջիկներ շատ լինեն իմ թիմում, իմ աղջիկների թիմում, մեր համագործակցության ընթացքում։ Որտեւ մենք քո վրա շատ ոնց ասեմ, շատ կան, չէ՞, մարդիկ, որոնց վրա ջանք ես դնում, արդյունք չես ստանում։ Մենք կարող է քո վրա քիչ ջանք դնենք, մեծ արդյունք ստանանք։ Այսինքն նման մարդկանց մենք շատ ենք ուզում, որ ունենանք մեր թիմում։ Ու ունենք, այնպես չի որ չունենք, շատ ունենք այդպես աղջիկներ ու ավելի շատ ուզենանք ունենան։ Մերսի Լուս ջան, ապրես արևս։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն, պաչիկներ եմ անում։ Հաջողություն։ Շնորհակալություն, ապրես։ Քո համարձակության քո ամեն ինչի, որ խոսացիր, բացատրեցիր, ռիսկ արեցիր, ու դրանից մենք էլ ենք ավելի ոգևորվում, մենք էլ ենք ուզում, մենք էլ ելույթ ունենանք, ասենք։ Այո, Արմինջան, այո, ապրես, Արմինջան, չարժե։ Համարձակ երեխեք, մեր կներես նոնջան, համարձակ խոսացեք, երեխեք, համարձակ, ես ենքան եմ փորձել, ես հայելու առաջին եմ փորձել, ես ինքս ինձ հետ եմ խոսացել, ես իմ ճիշտն ասած ճաշ է եփում, Քթալի Չանգյալի հետ էի խոսում, ափսեների հետ էի խոսում, ես անընդհատ Պատարակաղի Լուս ջան, պատարակաղ, թող լինի պատարակաղ, նոն Ես մոռացել է, երեխեք, պատկերացեք, եթե ես կարողացել եմ այս 5-6 ամսվա ընթացքում, 7 ամսվա ընթացքում ուղղակի իմ հայ լեզուն հետ վերադարձնեմ, չեմ հաշվում, որ ես արդեն գրել եմ սովորում, ճիշտ սխալներն անում, երեխեք, ճիշտ եմ ասում, խոսացեք ու ձեր վրա աշխատեք, ձեր բիզնեսը հենց առաջ է տանելու ձեր լեզուն, ձեր լեզուն, եթե ձեր լեզուն դուք չքաշվեք, դուք կոմպլեքսներից ազատվեք, որովհետև կոմպլեքս ունենալով դուք շատ դժվար կգնաք առաջ։ Ես միշտ ասել եմ, հա էլի, ասեմ, պրծնեմ, հա թող ուրիշը մտածի, ես խի պետք է մտածեմ, գլավնի ես ասեմ, ինչ որ մեկ ինձ կհասկանա։ Օրինակ ճիշտ է։ Չի հասկանա, ոնց ուզում է թող հասկանա։ Հա, երեխեք ջան։ Ուրեմն երեխեք ջան, սենց ենք պայմանավորվելու, ժամանակ առ ժամանակ, չեմ ասում շատ հաճախ, որ չձանձրացնենք նաև այս ձևով, մենք կունենանք այս սենց երեխեք ջան, նաև կունենանք այնպիսի մի Skype, որ բոլորով կխոսենք, կունենանք 2-3 հոգի կմիանան, ես կհրավիրեմ նաև տնօրեններից էլի մարդկանց, որ իրանք միանան մեզ, ժամանակի ընթացքում կլինի այդ ամեն ինչն էլ կկազմակերպենք, ունենանք, որպեսզի մեր բիզնեսը աճի, զարգանա, ավելի հետաքրքիր դարձնենք, ձանձրալի չլինի, երեխեք ջան։ Եկեք սրանով ավարտենք, սիրելիներս, որ մենք ունենք մամաներ, ովքեր իրանց բալիկներին պետք է քնացնեն, չգիտեմ, կամ էլ մեծ բալիկներին պետք է քնացնեն, գնան իրենց գործին, երեխեք ջան։ Բարի գիշեր ձեզ, պաչիկներ բոլորին։ Եթե հարցեր կլինի, երեխեք ջան, շատ լավն էր, Ապրես, նոն ջան, շատ ապրես։ Բարի գիշեր, дорогие. Բարի գիշեր, Շաշիշա։ լավ երեխեք ջան։ Լավ մնացեք, ապրեք։ Բարի գիշեր ձեզ։ Как это выключить?